երբ դժգոհելու պատճառ չկա, եղանակը միշտ կա ու կա, ամառը բողոքում եմ շոքից, ձմեռը ցրտից, գարունը լավ է, իսկ աշունը անձրևներ են։ Հա, մեկ-մեկ էլ ես մասնիկից եմ բողոքում, ով իմ կարծիքով եղանակը կառավարելու գաղտնի վահանակ ունի։ Էնի միակ քաղցրը համ լողավազանից ծառաներս ուզում են ջուր բաց թողեն, որպեսի ծառ ու ծաղիկ ջրեն։ Իսկ ծառ ու ծաղիկի պահապաններն էլ դեմ են արտահայտվում այս որոշմանը, ասելով, որ ջրի բաց թողումը կարող է խախտել մի ողջ էկոհամակարգ։ Եթե ես գործից քիչ թե շատ հասկացողները դեմ են արտահայտվում ծառաներից այս որոշմանը, ուրեմն շանգլուխը լրիվ այլ հարթություն մտահղված։ Մտածում եմ, կարող է ջուր բաց թողելով ուզում են գետի վրայի հեկերը աշխատացնեն ու այժմ էլեկտրաէներգիա արտադրեն, դրանով իսկ լավություն անելով հյուսիսի մեծահարուստ մասնիկից։ Ազատ ու անկախ մասնիկներս էլ վերահաստատեցին, որ իրենց գերագույնը պետք է խանդառնա, ասելով, որ դա իրենց շահերից է բխում։ Իսկ իրենց շահերն էլ ըստ երևույթի իմ գերագույնի շահերից են բխում։ Իդեպ, ազատներից մոտ իրավիճակը այս շաբաթ բավական լարված էր։